Բարև ձեզ, սիրելի արտաշատցիներ ջան։ Ժողովուրդ ջան, իրականում երեք բոլորս ականատես եղանք, վստահ եմ դուք էլ եք տեսել, կցանկանամ իհարկե րոպե շուտ մոռանաք երեկվա կադրերը, որովհետև Հայաստանում գործադիր իշխանության ղեկավարը ատելություն էր տարածում։ Դա ինքնին աբսուրդ է։ Հասկանում եք, մենք հայերս իրար սիրող, իրար ջան ասող, ջիգար ասող մարդիկ ենք։ Ատելությունը մեր մասին չի, ատելությունը այդ մարդու մասին է։ Դրա համար իր ատելությանը եկեք մենք պատասխանենք բարիությամբ, Աստվածաշնչի խորհրդով ու իհարկե միաժամանակ իրան ասենք, որ փոփոխությունները գալիս են, այո։ Ժողովուրդ ջան, իրականում Արարատի մարզը ու ընդհանրապես, գիտեք, Արարատ բառը հիմա վտանգի տակ է։ Երևի պատմականորեն մենք երբեք չէինք պատկերացնի, որ մեր Մասիս սարը, մեր Արարատ սարը կարա ինչ-որ մեկին Հայաստանում, հայ մարդու դիսկոմֆորտ պատճառի, բայց այդ իրականությունն էլ ենք տեսել։ Բայց մենք դրա վերաբերյալ էլ պատասխան ունենք։ Հիմա ձեզ կթվա մեկը մյուսի հետ ինչ կապ ունի։ Մենք ասում ենք, որ Հայաստանում բարեկեցության խնդիրը պետք է լուծվի։ Մենք ասում ենք, որ 300,000 նոր աշխատատեղ պետք է ստեղծվի, որ հայ մարդը արժանապատիվ կյանք վայելի։ Ժողովուրդ ջան, հենց մեր երկրում բարեկեցության խնդիրը լուծվի, անհնար է, որ երբևէ այլևս մի մարդ գա ու խոսա օրինակ, որ Արարատ սարը վտանգ է Հայաստանի համար, չի լինելու այդպես։ Մենք ուրիշ մի բան ենք ասում։ Հայաստանում ծայրահեղ աղքատություն չպետքա լինի։ Ես հիշում եմ 5 տարի առաջ եկել հենց նույն Արտաշատում Արարատի մարզում խոստումներ են տվել լավ կյանքի, խոստումներ են տվել լավ ապագայի ու խաբել են։ Ի տարբերություն այդ խոստում տվողների, մեր խոստումը երաշխավորում է Սամվել Կարապետյանը։ Սամվել Կարապետյանը երաշխավորում է թե 300,000 աշխատատեղը, թե որ ծայրահեղ աղքատություն Հայաստանում չի լինելու, այո։ Ժողովուրդ ջան, մի բան էլ եմ ուզում ասել։ Մեզ համար չափազանց կարևոր է, որ ընկալումը պետական չինովնիկի փոխվի։ Այսօր պետական չինովնիկը պատկերացնում է, որ պետական բյուջեն դա պարգևավճարների վճարման կայան է, բայց տենց չի կարա լինի։ Ընկալումը պետքա լինի այնպիսին, ինչպես ասել է Սամվել Կարապետյանը։ Պետքա պետական պաշտոնյան սեփական միջոցները դատարկելով ծառայեցնի հանուն Հայաստանի Հանրապետության բարեկեցությանը, մեր ազգի բարեկեցությանը։ Դրա համար ասում ենք, որ դա արվելու է Սամվել Կարապետյանի կողմից։ Սամվել վարչապետ։ Սամվել վարչապետ։ Ժողովուրդ ջան, իրականում մենք այսօր էլ կանգնած ենք իսկապես չափազանց ծանր մարտահրավերների առջև, բայց առաջարկում եմ մենք մեր ներքին վստահությունը, մեր հայի թասիբը, ամրությունը մի վայրկյան կասկածի տակ չդնենք։ Հիմա եկեք մի բան անենք։ Մենք ասենք փոփոխությունները, դուք ասեք գալիս են։ Փոփոխությունները, այո ժողովուրդ ջան, հունիսի 7-ին, պարտադիր, սիրելի հայրենակիցներ, պարտադիր գալիս եք ընտրությունների, մեր քվեաթերթիկի համարն է 3-ը, թող 3-ը լինի փոփոխությունների, բարեկեցության ու մեր ազգի կրկին համախմբման թիվը փոփոխությունների համար Ձեր ցավը տանեմ ժողովուրդ ջան, Աստված պահապան։